երեք անգամ Նիկոլ Փաշինյանը ինքը իրան հերքում է։ Նույն ելույթի ժամանակ, կներեք, նույն ելույթի ժամանակ ասում է, որ ես տեղյակ չեմ, հետո սկսում եմ մանրամասն անդրադառնալ այդ թեմային, վերջում է նույն այդ դրա շրջանակում ասում է՝ ես պիտի չանեմ, Տիգրան Ավինյանը պիտի անի, օրինակի համար, քայլեր։ Բայց մի բանը փաստ է, որ իրենք գործընկերներ են Հանրապետություն կուսակցության հետ։ Եվ ինչ զուգահեռ նաև իրանք ընդհանուր գծեր ունեն։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք կոռուպցիայի մանկապարտեզից, իրանք ասում են՝ ակտերը չենք ստորագրել, անցել է 10 օր երևի, մի հատ այս շենքը, մտեք, ասեք, այդ ակտերն ուր ա, մի հատ հրապարակեք։ Պաշտոնապես դիմել եմ, որ տան, առ այսօր չեն տվել, որ ապացուցեմ։ Ու ես համոզմունք ունեմ, որ իրենք 200 միլիոն ու ավել երևի ստորագրել են դրա տակ, օրինակի համար։ Հենց կոռուպցիայից սկսում ես, իրանք սկսում են ընկնել հիստերիայի մեջ ու ուղղությունը շեղել։ Երբ որ մենք սկսեցինք խոսել կոռուպցիայից, մանկապարտեզի խնդրից, Լիլիան Արմի խնդրից, իրանք այս ամբողջ պատմությունը սարքեցին Հանրապետություն կուսակցության հետ։ Երեկ երկու պատգամավոր հարցնում են մեր վերաբերյալ հստակ։ Ասում են՝ ինչ ա եղել մանկապարտեզը, կոռուպցիան, ու դու մենք տեսանք ինչ մի հատ մեծ հիստերիա, աղմուկ բարձրացավ, այսինքն բոլորը մոռացան, որ այս ամբողջը գալիս է կոռուպցիայից։ Հենց կոռուպցիան խոսում ես, ի ցույց ես դնում այդ թալան ամեն ինչը, իրանք սկսում են հակառակն անել։ Նիկոլ Փաշինյանի ելույթը, խնդրում եմ, դրեք, մինչև վերջ լսեք։ Երեք անգամ ինքը հակասում է ինքը իրեն։ Ասում է՝ տեղյակ չեմ, հետո ասում է՝ չէ, քննարկումը եղել է, ստեղ եղել են իրար հետ։ Հետո ասում է՝ չէ, իրանք իրար հետ արել են, իրանք են որոշել ինչ պիտի լինի, ոնց պիտի լինի, հասկանում եք, ու արդեն ստեղ ակնհայտ է դառնում, որ Հանրապետություն կուսակցություն, կեղծ ժողովրդավարները եւ ՔՊ-ն մի մարմին, մի հոգի են իրանք ու վերջ։ Այդ ուղղակի Նիկոլ Փաշինյանի հետ կապված, որ դուք ասում եք, դա տենց է։ Այսինքն մենք խոսում ենք կոռուպցիայից, իրանք ամբողջությամբ ուղղությունը շեղում են լրիվ ուրիշ ուղղությամբ, հասկանում եք։ Լավ, մանկապարտեզի փողերն ուր ա։ Երեխեքը սեպտեմբերից պիտի գնային մանկապարտեզ, որ երեխեքը մանկապարտեզ չեն գնում, դրա պատասխան տվողն ով ա, ժողովուրդ, հասկանում եք։ Եվ դա միակ մանկապարտեզը չի։ Միակը չի, միակը չի, շուտով տենց մանկապարտեզների շարք անցկացնենք, չէ՞, երևի, պարոն Չարխչյան, ու դուք համոզվեք ինչ խայտառակ վիճակ ա։ Կարմիր գծերը թանկացնում են, ասում են ասֆալտ ենք, բան ենք, մանկապարտեզ են կառուցում։ Գույքահարկը թանկացնում են, ասում են մանկապարտեզ են կառուցում։ Ինչ անում են, ավտոբուսը թանկացնում են, ասում են, բա մանկապարտեզ մենք չկառուցենք, ու գնում են կարում կառուցել։ Ու գնում նայում ենք, ասում ենք, էս չի ձեր կառուցածը, էս չի ձեր կառուցածը, ժողովուրդ, հասկանում եք, ու նորից եմ կրկնում, կամ որ խոսում են, ասում են վարչական շրջանի տիրույթում չէր։ Եթե իրանք կարդալ էլ չգիտեն, խորհուրդ կտամ Երևանի մասին օրենքը կարդացեք։ Երեկ լավ ա, Տիգրան Ավինյանը բացահայտ ասեց, իմ ներկայացուցիչները վարչական շրջանի ղեկավարներն են, այդքան է ճիշտ։ Առողջություն համեր։ Այսինքն, ես այդ դրան եք անդրադառնում, հատ ավարտեմ, այսինքն փաստ ա, չէ՞ որ Տիգրան Ավինյանի ներկայացուցիչը այդ մարդն ա, իսկ քաղաքում կատարվող ամեն ինչի պատասխանատուն Տիգրան Ավինյանն ա։ Եվ ես նորից եմ կրկնում, այն մարդիկ քաղաքային իշխանության, կլինեմ ես, թե ստեի կանգնած հասարակ ինչ-որ մի հատ աշխատող, որը կտեսնի, որ մեր հարկատուների, ձեր ժողովուրդ, բոլորի վճարած փողերը այտենց փոշի ասնում են, այդ վիճակում մանկապարտեզը, այդ մարդիկ բարոյական արժեհամակարգի հետ խնդիր ունեն, եւ բարոյական արժեհամակարգ այստեղի հետ ա կապված, հասկանում եք։ Իմ մեղադրանքը, տեսեք, իմ մեղադրանքը հետեւյալն է, որը որ ես չեմ ընդունել եւ հայտարարություն տալուց հետո էլ չեմ մասնակցել գործողություններին, հետեւյալն է, որ ես տեխնոլոգիաները կիրառելով խուլիգանություն, որը դրսևորվել է ժամանակակից նորարարական տեխնոլոգիաներով մարդուն ստորացնելու հետ կապված։ Եվ ես իմ ենթադրյալ տուժողից եւ ենթադրյալ ստորացվածից հետ պահանջել եմ առերեսում, հասկանալ, որովհետեւ անկեղծ այդ մարդուն հնարավորություն ենք տվել, մի ժողովրդավարությունից են խոսում, ժողովուրդ, պարզ ուղիղ ասում եմ, թաղապետին մի օր ժամանակ է տրվել, որպեսզի ինքը իր լկտի պահվածքի համար ներողություն խնդրի։ Թաղապետը լկտիությունն անում է, այսինքն այդ նույն խուլիգանությունը, որ պիտի դրվեր թաղապետի վրա, ինքը խուլիգանությունն անում է, մենք գալիս հայտարարում ենք, որ ժողովուրդ, մերը քաղաքական ակցիա է, մենք խուլիգանություն չենք անում։ Մեզ որակում են ավելի ծանր մեղադրանք, քան այդ մարդուն, որը արել է եւ խուլիգանություն, եւ ծեծ, խմբակային ծեծ ու կազմակերպված այդ ամբողջը, հասկանում եք, ու դրա համար նորից եմ կրկնում, երեկ Նիկոլ Փաշինյանը կոնկրետ իրավրիտ, որովհետեւ շատ լավ գիտակցում է, որ քաղաքական պատասխանատվություն հենց իրենց վրա է։ Ուրիշ հարց նաև այս պարագայում Նիկոլ Փաշինյանի, եթե իրավապահ մարմինները նորմալ գործեն, քաղաքական պատվեր չանեն, հիմի այդ Նորքի թաղապետը պիտի կալանավորված լիներ, հասկանում եք։ Ու նորից իրանք կեղծ թեզը բերում են, սկսում են կեղծ թեզը հերքել։ Սկզբից ասում էին, որ մենք լավ տղա ենք, դրա համար է էս եղել։ Հետո ասեցին ինքնիշխանու, չէ, Բուչան էր հաջորդը։ Բուչան։ Հետո ասեցին ինքնիշխանության դեմ պայքար։ Ինքնիշխանության դեմ պայքարող եք, գնացեք Իշխանասարում պայքարեք, որ մեր սուվերեն տարածք են մտել։ Հետո դրանից հետո ասեցին Ռուսաստանի դեսպանատունն է արել։ Պլանավորվել է այդտեղ այդ գործողությունը։ Հա, հա, այո, այո, այո։ Հետո դրանից հետո հաջորդ մառազմը որ գալիս է, իրանք ասեցին, որ 5-րդ շարասիւնն է արել։ Հետո ասեցին, որ բանն է արել, Կիրիենկոյի առաջի օպերացիան էր։ Ինձ այդ հարցը եկան տվեցին։ Հա, հա, ասում ինչ, ասում է Կիրիենկոյին հրաման են տվել, հրամանով չգիտեմ ինչ, ինձ Նարեկն էր այդ բան տալիս, մոտ ծիծաղելու էր։ Հետո ասեցին Պուտինն է արել, Պուտինը։ Հետո տեսան էդի չի անցնում, մի հատ չեմ ուզում անունը տալ, դրա ՀՄԵԿ-ի եթերում կանգնում ասում է, որ Մեսրոպը Մանուկյան ասել է, որ եկող տարի ընտրությունների են գնում եւ մենք շոու ենք պատրաստում, շոու ենք անելու։ Բա այ չասեմ ինչ, բա որ Մեսրոպը շոու էր անում, նախօրոք է դու գիտեր, բա դեմը խի չբան արեցիք դուք, կանխարգելեցիք։ Մի հատ ներողություն խնդրեք, թեման կփակվեր կգնար։ Այսինքն հերքում եք, որ Ռուսաստանի մատը Դե իմ համար ծիծաղելու է, հասկանում եք, ոչ միայն հերքում եմ, ներողություն փաստացի ասեմ։ Իմ կրթությունը, որը որ ես ստացել եմ, ֆինանսավորել է Ամերիկայի դեսպանատունը։ Ես իմ գիտակից կյանքում Ռուսաստանում երբևիցե չեմ եղել։ Իմ Ռուսաստան այցելությունները եղել է, երբ որ 5, 3, 4, 5 տարեկան հայրս ինձ տարել է ծով։ Սոչի, Գորնի Ոստուղ։ Այսինքն դուք արևմտամետ եք։ Ես արևմտամետ չէ, ես հայամետ եմ։ Ես իմ ժողովրդամետ եմ։ Իմ երկրի շահը ինչ հետապնդում, այդ մարդն եմ եւ այս պարագայում նորից եմ կրկնում, լինելով իմ գաղափարով, իմ մտածելակերպով ավելի ժողովրդավար, լինելով մի մարդ, ում համար ավելի ընդունելի է եվրոպական ժողովրդական արժեհամակարգը, պնդում եմ, որ մեր երկրի ազգային շահերը հետապնդում է, որպեսզի մենք ունենանք շատ ջերմ դրական հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Հիմի իմ մտածելակերպ, իմ արժեհամակարգին կերազեին ամբողջ իրանց կուսակցությունով ունենալու կեղծ ժողովրդավարները, կեղծ հանրապետություն կուսակցությունը, հասկանում եք, ու այդքանից հետո ամեն օր սուտը սուտի վրա, սուտը սուտի վրա, տեն չի կարելի, էլի հասկանում։ Ու մի սուտ, իրանց խորհուրդ եմ տալի, բարի խորհուրդը, դիվանագիտության մեջ կա մեկ աքսիոմա, սուտը պետք է լինի մեկը եւ հիմնավորը։ Քանի որ ձեր պարագայում ստերի թիվ ու քանակ չկա, ժողովուրդ, հետեւաբար ամեն երկրորդ սուտը մերժում է նախորդը։